Ողջույն։ Վերջին շրջանում մի շարք ընտրություններ տեղի ունեցան Իրանից մինչև Մեծ Բրիտանիա, որոնք ուշագրավ արդյունք արձանագրեցին։ Մեծ Բրիտանիան, ինչպես տեսանք, հաղթեցին լեյբորիստները, որոնք 10 տարուց ավելի ընդդիմություն էին։ Ֆրանսիայում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների երկրորդ փուլն էլ շատ տարօրինակ ավարտ ունեցավ, որ ուժը առաջին փուլում ընկել էր առաջին տեղը, տրամաբանական էր, որ երկրորդ փուլում պետք է հաղթի, բայց երկրորդ փուլում ընկավ երրորդ տեղը։ Նախագահ Մակրոնի կուսակցությունը պարտվեց։ Ու հիմա, քանի որ բացարձակ մեծամասնություն չի կազմվել, կամ պետք է կոալիցիա կազմեն, կամ նոր ընտրությունների գնան, բայց մեկ է, ցանկացած պարագայում Էմանուել Մակրոնը թուլացել է արդեն։ Միացյալ Նահանգներում աշնանը նախագահ են ընտրել, ու անգամ դեմոկրատներին է հասկանալի, որ իրենց նախագահն ու նախագահի թեկնածուն այս պահի դրությամբ պարտվում է։ Նրանք արդեն մանրից հաշտվում են ամիսներ անց տեղի ունենալիք պարտության հետ։ Այս երկրներում, որ թվարկեցի, կառավարող ուժերը պարտվեցին թե Ֆրանսիայում, թե Մեծ Բրիտանիայում, թե Միացյալ Նահանգներում է մոտ։ Բայց գիտեք զավեշտը որն է։ Այդ թվարկածներից ոչ մեկը հող չի հանցնել, ոչ մեկը իր հակառակորդների, թշնամիների ասացները հլու հնազանդ չի կատարում, ոչ մեկը իր երկրի իրեն ի պահ տրված սահմանները չի հանձնում։ Մակրոնը չի ասում, Պիրենեիների լեռնաշղթայում տարին 12 ամիս ձյուն է, հանձնեն Իսպանիային, պահում ենք, ինչ անենք։ Ռիշի Սունակը չէր ասում, Շոտլանդիան դժգույն ու դժբախտ է, չնայած որ զուտ եղանակային պայմաններով կարող էր ասել։ Բայդենը չի ասում, Միացյալ Նահանգների գերբին էս ինչ ոտերը ճողած արծիվեք դրել, պետք է փոխենք։ Այս երկրներից ոչ մեկում իշխանության անդամների մասին չենք լսել այնքան արագ հարստանան, ինչքան քպականները, իսկ եթե իշխանության մեջ էլ կոռուպցիա է բացահայտվում, լինում են հրաժարականներ։ Կուսակցությունները, կուսակցության անդամները այնքան են մտածում հեղինակության մասին այդ կուսակցության, որ եթե անդամը սխալ գործեց, անկախ պաշտոնից հրաժարական է տալիս։ Կուսակցության հեղինակության վրա վատ չազդելու համար, իսկ մեզ մոտ իշխող կուսակցությունը ինքը թաթախված է կոռուպցիոն սկանդալների մեջ, էլ չասեմ, որ անդադար ստել են, ստում են, չեն էլ կարմրում։ Այս ամենը չկար Եվրոպաներում, բայց մեկ է պարտվեցին։ Հա, այդ զարգացած հանրությունը այդտեղ է, որ չեն ասում, մենք քաղաքականությամբ չենք զբաղում, այլ իրենց քաղաքացիական կեցվածքը հստակ ցույց են տալիս ու կարող է իշխանություն փոխեն անգամ աշխարհակաղակական ուղղվածության պատճառով։ Իսկ Հայաստանում, որի ժողովրդավարությունը փառաբանում են հենց նշածս երկրները, լրիվ հակառակն է, իշխանության է մնում մարդ, որը հանձնում է, ինչ ընկնում է ձեռքը։ Կրկնում եմ, ոչ մեկ Հայաստանի ղեկավարից բետար չի եղել, բայց չեն ընտրվում, պարտվում են։ Ու ժողովրդավարությունը դա է, ոչ թե ատամներով պահես իշխանությունը, մարդկանց ոտուս պոկես, որ մնաց իշխանության, բայց դրա ֆոնին կազմակերպես կոնֆերանս ժողովրդավարության մասին Եվրամիությունից էլ գան գովեն։ Այն որ ուզում ես ասես, այդ որ այդքան գովում եք, կուզեիք Նիկոլի պես իշխանություն ունենալ։ Իսկ սրանք իբր ընտրվում են, որովհետև ԿՀ-ն, ոստիկանությունը, ողջ ուժային արդարադատության ապարատները ծառայեցնում են իրենց իշխանությունը պահելու համար, իսկ այդ երկրներում ծառայում են պետությանը, ոչ թե իշխանությանը, ծառայում են իրենց կոչմանը, ոչ թե ղեկավարին։ Դրա համար էլ Մակրոնի վրա ձունետողներին ու ապտակողներին ազատ են արձակում, իսկ Նիկոլի վրա զոմտիկ նետողին դատապարտում են։ Փարիզում եւ Ֆրանսիայի այլ քաղաքներում հետընտրական անկարգություններ են, կան ձերբակալվածներ, ոստիկանությունը կիրառել է արցունքապես գազ, ձայնային նռնակներ, ջրցան։ Բողոքի ակցիա անողները հիմնականում աճ արմատականներն են, ազգային միավորման կողմնակիցները, որոնք դժգոհ են իրենց համար անսպասելի պարտությունից եւ իշխանություն են ուզում։ Ինչու է ոստիկանությունը կիրառում ուժ։ Մակրոնի իշխանությունը պահելու համար, բնականաբար ոչ, Մակրոնը պարտվել է ընտրություններում, եթե անգամ կոալիցիա կազմի, նրա իշխանությունը մոտ է ավարտին։ Ոստիկանությունը ուժ է կիրառում, որպեսզի պահպանի ընտրության արդյունքները, որ երրորդ տեղ գրավողը, որը դժգոհ է արդյունքներից, չգա իշխանության։
Իմիջայլոց թերևս զուգահեռ անցկացնեմ 2008-ի Հայաստանի հետ։ Ցուցարարների զանգվածային անկարգությունների դեմ կիրառվում էր ոստիկանության ուժը։ Ինչի համար? Քոչարյանի իշխանությունը պահելու համար։ Չէ, ժողովուրդ ջան, նախագահ Քոչարյանը իր ժամկետը ավարտել էր, գնում էր, բայց կարգ ու կանոն էր պետք երկրում, քվյարկության արդյունքը պահել էր պետք, որ 21% հավաքած թեկնածուն չզավթեր իշխանությունը անկարգությունների ճանապարով։ Իսկ Նիկոլը ինչի համար էր հունիսի 12-ին կիրառում նռնակ բան։ Կարգ ու կանոն հաստատելու համար, բնականաբար ոչ, կարգ ու կանոն էր, խաղաղ ակցիա էր, մարդիկ հանգիստ կանգնած էին, սրբազանն էլ թե կարգներ պահում ցուցարների մեջ, թե ոստիկանությանը կարգեր հրավիրում, իսկ իրենք ուժը կիրառեցին իշխանությունը չվտանգելու, իշխանությունը պահելու համար։ Մարդկանց փորձեցին աչքները վախեցնել, վախ մտցնել մեջները, դե համել պատժել, վնաս տալ, սիրտները ուզումա չէ։ Ցույցի մասնակիցները անկարգություն չէին անում, որ ոստիկանությունը նռնակներ նետեց, ավելին անկարգություններ արեցին ու սադրեցին ոստիկանները Արամ Հովանեսյանի գլխավորությամբ, որը երբ տեսնում ես գոռում է, փոխարենը ինքը լինի հանդարտեցնողը։ Նիկոլը կարող է գլուխ գովել, թե տեսեք, Մակրոնը չկարողացավ իշխանությունը պահել, ես պահեցի, Սունակը չկարողացավ պահել, ես պահեցի, Բայդենը չի կարողանում, ես կարողանում եմ։ Չէ, ուղղակի իրենք գնում են բնական փոփոխությունների ճանապարով։ Ժողովուրդը ձայնն է արտահայտում, որ հոգնել են իրենցից, չեն ուզում, սխալ են արել ու գնում են։ Ավելին ասեմ, զարգացած երկրներում, իրոք ժողովրդավար երկրներում, ամեն ընտրությունների քարոզարշավի ժամանակ իշխող քաղաքական ուժը իր ճամպրուկները հավաքում է։ Լեյբորիստները իշխանությունը վերցրին Անգլիայում, վարչապետ Սունակը հրաժարականին պատրաստ էր արդեն։ Մակրոնը պարտվեց ընտրություններում առավոտյան Ֆրանսիայի վարչապետ Ատալը հայտարարեց, որ հրաժարական է տալիս։ Ժողովրդավար երկրներում իշխող ամբողջ ուժը ու իրենց առաջնորդը պատրաստ են հրաժարականների։ Մեզ մոտ Նիկոլը պատրաստ չէ։ Նա ավելի շատ մի քանի հազար հոգու վարի կտա, քան կտա պաշտոնը։ Ինչու՞։ Գուցե նրա համար, որ պաշտոնից հետո Մակրոնը չի գնալու բանտ, Սունակը չի գնալու բանտ, իսկ Նիկոլը վստահ է, որ գնալու է։ Շատ հաճախ ենք լսում արտահայտությունը, որ աշխարհը գլոբալ փոփոխության է ենթարկվում. խորացող հակամարտություններ, նոր միություններ, գործողների քանդման վտանգ, նախկին թշնամիների միավորումներ, երկկողմ քաղաքական ու արտաքին քաղաքական փոփոխություններ երկրներում տարբեր եւ այլն։ Ամեն պետություն ինչ որ ձև դիրքավորվում է, փորձում է նոր կապեր ստեղծել, եղածներ ամրացնել, իր ձևով պատրաստվում է, որ գործընթացներից դուրս չմնա, մեկ եւ երկրորդ շահած դուրս գա կամ առնվազն այս խառը իրավիճակում կորուստ չունենա։ Բայց այս ամբողջ փոփոխությունների տրամաբանությունից դուրս է այսօրվա այս ԿՊ-ի ղեկավարած Հայաստանը։ Հայաստան ղեկավարող մարդը կարող է օրը մի քանի ժամ անդարդ հեծանիվ քշել ու պլյուս մինուս անել, թե քանի մետր առաջ անցավ երեկվա իր ռեկորդից։ Շոու է անում, զբաղեցնում է մարդկանց։ Ինչու է շոուն անում, ինչու է զբաղեցնում։ Իմ կարծիքով նրա համար, որ ինքը աշխարհում տեղի ունեցողի հետ բոլորովին կապ չունի, նա ունի երկու խնդիր՝ պահել իշխանությունը եւ անել այն, ինչ ասում են, կլինի Էրդողանը, կլինի Մակրոնը, կլինի Ալիևը, կլինի Բայդենը, միջնորդավորված, Բլինքենը, թե ով, նա անում է, նա անում է ու դրա դիմաց ուզում է մեկ բան՝ մնալ իշխանության։ Կարճ ասած, մինչև Նիկոլի իշխանության գալը շատերն էին դժգոհում, որ աշխարհը առաջ է գնում, Հայաստանը դոփում է տեղում, հիմա սակայն աշխարհը առաջ է գնում, իսկ Հայաստանը իրեն հետ է գցում։ Երբեմն դասընթացներ են լինում, իրազեկումներ են լինում, չէ՞, թե ոնց պետք է քեզ պահես, օրինակ երկրաշարժի դեպքում, ոնց պետք է պահես հրդեհի դեպքում, ոնց անես, երբ մոծակը կամ օձը խայթել են։ Ինչ եք կարծում, որևէ դասընթացի սրանք մասնակցում են, գիտեն թե այսօրվա աշխարհի վայրիվերումներում ու վերադասավորումների դեպքում ոնց պետք է պահել Հայաստանը։ Կարծում եմ, ոչ։ Իրենք իրենց ամեն ինչից դուրս են դրել, կարևորը փող, դիրք, պատավատ, քարտուղարուհի
ու էլի փող։ ԿՊ-ի իշխանության վերջը ես ոչ թե հեքիաթի նման եմ պատկերացնում, այլ առակի, բայց մեծ հույս ունեմ, որ մեր երկրին չի սպառնում այդ վերջը։